այն լեգենդար մոդելի ժամանակակից վերարտադրությունն է։ Սին пойдёт по вашим стопам? I'm not sure. Կարեն։ Չէ, Կարեն այս ժամը ընդունակողը չի։ Նինա, դու ես։ Էստեղ սովորական։ Ինձ ինձ некоторое время информационное вещание на нашем канале продолжит региональные новости. В Екатеринбурге их представит коллега. Գնամ։ Գնամ ես էլ պարքեմ։ Ահա ցանը որա։ Ես լավ չեմ կարող կանգնել։ Ապես լավ էլ բարում ես, հա։ Բայց չէ, իրոք 5 տարի բարի եմ մնացել։ Չէ, հա։ Լուրջ, շատ кайֆ էր։ Բայց դես զզվելով եք գնում։ Զորով եմ գնում երոնք ինձ։ Պաստորին կարամ գլուխ գովեմ, որ բալետի բարու հետ ընկերություն եմ անում։ Ահա, պաստորին արդեն ընկերներ եք, հա։ Դե եթե մեր անի ընկերուհին ես, նշանակում է մեր ընկեր։ Լսի, ասում եմ, ոնց որ մեր անին շատ գաղտնապահն է, հա՞։ Ինչի՞։ Դե, սենց սիրուն ընկերներում մեր ինչի՞ չէր ծանոթացնում։ Դե, անի գլուխը այնքան խառներ այդ ժամանակ, այնպես էր տարված մաեստրոը, որ… Հա, հիմա էլ մաեստրոն չկա, կեցի ազատ կյանքը, հա՞։ Այսինքն, չհասկացա։ Դե, ասում եմ, ոնց որ շատ շուտ մոռացավ մեր մաեստրոյին անին, հա՞։ Լավ եղավ։ Մշարունակելու ես լռես։ Հաստատ լավ ես մտածել։ Միարեք, խնդրում եմ, միարեք։ Եթե ուզում ես մարդդ ողջ մնա, խոսա։ Ամ ինչ կար տվեցի ձեզ, ինչ եք ուզում, էլ ոչ մի բան չկա։ Ոսա քեզ ասում եմ, բրիլյանտները որտեղ պահել։ Հավատացեք, խնդրում եմ, տանել ոչինչ չկա, հավատացեք, խնդրում եմ։ Ադիս բախքնա չես։ Իա, ես ուշքի ես եկե։ Խոսա բիծա, որտեղ ես պահել բրիլյանտները։ Ահ։ Ապա թո հեի քքրել արի դեր ավախ։ Բայերիկ, չի ավտո այդ կողքը գնաս գաս։ Սպես որ երտա կարող է բապշե երտա մրիրի հետ չկա։ Բա մի հատ հանգստացի։ Մի հատ կարաս ինձ հանգիստ բացատրես։ Հիմա մարդես այդ զարդը չգտանք ու վանույն չտվեցինք, ինչ կարա լինի։ Սոյտղո, դու ես ինչ-որ մուրդ նամոն ես սոյտղո։ Տոշնի մերդ ես։ Բա միշտ ասում ես ում ես նման այդ տղա։ Դու ուղեղով ու խասետով ես մուրդ նման։ Լավ, պապ, մարջի մեր է զարդը, կգտնենք, կտանք, չգտանք, փողը կտանք։ Բաբջի, խոսամ, ճարաշ կմտածես այդտեղ, ես եկսեմ 25 տարեկան տղա ունի, մեծացել է, նշանեն բդի, ուրախանան բդի։ Դու այդտեղ չես հասկանալ, Վանոյին փողը պետք չէ։
Banuin, ira, văzduse, văzduse. Oret, heștoren, mașini, meci, muracele, mele durișii sunt chepațe. Văzduse, hane, un nevenit avea hasin, haste, toale cursurile, mici, bine, ia. Pa, la, martes, et văznoțul ce gătank. Ișcălni, vor? Sem chezionul, John, ișcălni. Moret, teve, cagnis, tagajan. Չամադաններդ կկաբե, կու կերտա, կու խիղ, պաբոնցը ծարի կեղը, ու կերիների տեպ ոշխար կպահես, ես էլ ստեղ ստիված գետինը բլում էլ։ Կեզ է գետինը լնի մտնես։ Սո այդ այդ պարբելալու տեղը կնա այդ նշանացի վերցերը Լավջի, լավջի։ Դու հայ ես գիտեմ որ լավջի ես, 25 տարի առաջ էի քաղաքին գեր ու լավջի։ Քելը, քելը առաջ քաշը գրա գործի դետամը։ Բա։ Է։ Ինչ Սան Ֆերնանդո քիչացնես։ Ինչ կմաշնես դուրա։ Ակսիդան եմ արել։ Ինչ թե ակսիդան։ Հա, բա մյա 2013 թվի Mercedes էր։ Զախերանում ես էլ իմ լայնով եթում էի։ Էլ դրանից հետո ոնց ակսիդան չանեի։ Հա, օբրիս, օբրիս, դու մեղչունես, չէ։ Էհա, էլի որ մեղավոր չեմ։ Ես շուրանսի ջանը սաղլն իմ, ամեն ինքն էլ մեղավոր։ Դո ես եմ մեղավոր, ես եմ մեղավոր, որ դու ես օրն ես ընկել։ Հալավ պա, Ամերիկայա, ամեն երկրորդ մարդը ինչ շուրանսիդ փող է քաշում ակսիդանով, որ խելոք ես դու եք անես։ Դո Ամերիկան էլ, դո դու էլ, դո մեր… Հան քաշե տաքսով կնա, գործի դեշտա։ Ինչ է աղել Ժասմինա ջան։ Տեղյակ չեմ ծոծել մեր, չգիտեմ։ Ինչ է աղել Պալես։ Գնացի դասի, չկարողացա մնայի, եկա տուն ու… Ու ինչ։ Ու մի անգամից եկա ձեր տուն։ Լավ ես արել, ցավը տանեմ, էսի քո տունն էլ ա, երբ ուզես կարաս գաս, բայց ինչ է աղել։ Սկզբից մտածում էի չասեմ, բայց ստիպված եմ։ Ես քեզ մորնաման եմ սիրում։ Իսկ երեխեքը մորից թաքցնելու ոչինչ չունեն։ Ասա տեսնեմ ինչ ա եղել։ Մի խոսքով ես ձեր տված այդ վզնոցը կորցրել եմ ու չեմ կարող վերադարձնեմ Խաչիկ ձյաձային։ Բայց ով ասել որ պետք ա վերադարձնես։ Խաչիկ ձյաձան։ Երբ։ Առավոտյան։ Խաչիկ ձյաձան գլուխը պատով ա տվել։ Այդ վզնոցը քոնն ա եւ վերջ։ Հա բայց կորցրել եմ այդ վզնոցը տանը չի։ Բայց տանն ես հանել։ Հա։ Ուրեմն կգտնես, մի մտածի, իսկ Խաչիկին այդ վզնոցը վերադարձնելու մասին մոռացի, ինքը ուրիշ բան էր փնտրում, իրեն թվացել ա, թե ես իրա փնտրածն եմ նվիրել քեզ։ Հա բայց… Ոչ մի բայց, ավելի լավ է դու Նիկիս հետ մտածեք ձեր հարսանիքի մասին, հանիմունի մասին… Ես կգտնեմ այդ վզնոցը, անպայման կգտնեմ։ Արա ձեզ, կնեք կարող եմ պարոն Մարտիրոսյանին տեսնել։ Ինչն ասած, ինքը մի հատ զբաղված է, պայմանավորված եք։ Չէ, բայց որ ասեք, ով է ու ինչ հարցով է եկել, հաստատ կընդունի։ Եղավ։ Չէ, ես Սվանոյին հաստատ փող պետք չի, սրան հաստատ զարդն ա պետք։ Համեզ եք, սպասում ա ձեզ։ Տեսակ որ ասում եք։ Ես կարելի է։ Արի, արի տարաժան։ Նստի։ Անդ ինչ է։ Օնիկ։ Վանո, ուրախ եմ։ Լավ անունն ես Օնիկյան։ Ես բան ինչ ես մենակ եկել, պապատ խայք ես մենակ ուղարկել։ Պապան չգիտի որ ձեր մոտ եմ եկել։ Ու ինչ պետի չիմանա։ Լավ կլինի որ չիմանա։ Բայց եթե իմանալ ոչինչ այդ կարևոր չի։ Ուզում եմ որ մեր պատճառով կորած զարդի արժեք իմանամ։ Ինչ ես անում։ Դե եթե նշանակիցը զարդը հետ ուզեմ, իրան պետք է ավելի թանկ զարդ նվեր առնեմ։ Տղա ջան, ես իմ ապրանքներով առավ դուր չեմ անում։ Ես քո պապային շատ հարգում ու սիրում եմ, բայց ես ամեն ինչ արդեն դուրս չի գալի։ Ես կսպասեմ միջով վաղը,
Ու ես ինքս քո ապագա նշանածից կամ իր հորից այդ վզնոցը հետ կբերեմ։ Իսկ դուք իմ ապագա նշանածի հորը որտեղ ցեք ճանաչում։ Կամ իմ նշանածին որտեղ գիտեք։ Ունի ջան, որ գալիս է իր իմ դուռը, չգիտեր ու մոտս գալի։ Գիտե։ Ուրեմն պետք է իմացած լինեիր, որ Լոս Անջելեսի հայի մեջ այնս մարդ չկա, որ Վանոյին չճանաչի։ Նո վաղը խելոք այդ ապրանքը բերում եք, դնում եք սեղանից։ Հա, եկա, սուրպրայզ։ Ես է Լիլիթի սուրպրայզը քեզ։ Ես ինչ մեզ սուրպրայզա։ Ամերիկայում ամեն ինչն են բեծա։ Թե ես ոնց եմ ձեզանից շնորհակալ լինելու, չգիտեմ։ Շնորհակալության կարիք չկա, Խորեն ջան։ Էլ ինչ երաժիշտ, որ դաշնամուր չունենա, հա։ Շնորհակալությունը տեն կլինի, որ մի բան նվագես մեզ համար, մաեստրո։ Մաեստրո։ Իմ Հայաստանի ընկերներն են ինձ մաեստրո ասում։ Սիրաշտությունը դու ես գրել։ Հա, մամ, ինքնագրել։ Դու հանճար ես, տղաճ։ Իսկական մայստրո։ Էլի դու ասացիք։ Ասել եմ ու կասեմ, տղաս։ Ես շատ գործեր ունեմ։ Քրիսը ստեղ պիտի լիներ, որ հասկանար երաշտությունը որնա։ Ապրես։ Կլսի էլ, մամ, դար շատ կլսի։ Տեղս չեմ գտնում, Նիկ։ Ինչի՞։ Դե ոնց գտնեմ։ Մամատ ասում է, այդ վզնոցը քոնն է, պապատ էլ խնդրում աղաչում է, ասում է, հետ վեր, ես քեզ ավելի լավը կառնեմ։ Հա, այդ պրոբլեմա։ Բայց ամենահավորը այն է, որ ես այդ վզնոցը կորցրել եմ։ Ո՞նց կորցրել ես։ Հա, բայց ես հիշում եմ, որ հանեցի դրեցի զարդատուպի մեջ, իսկ հիմա նա ամեն չկա։ Երևի տուննա, պետք է նորից մանգես։ Տունը տակնու վրա եմ արել, չկա ու չկա։ Պապան քաշվավ։ Ոնց քաշվեց։ Հա, եթե այդ վզնոցը չգտնենք, ուրեմն կուբամետրով փող պետք է տանք։ Ավելի շուտ ես։ Այսինքն, որ այդ վզնոցը չգտնեմ, քո համար վատ է լինելու։ Հա, շատ։ Մաման էլ չէր ուզում քեզ վզնոցի համար բան ասեր, քո մոտ ու բարեկամների մոտ խայտառակ չլինենք։ Նիկ, խայտառակը մի կողմ։ Ես չեմ թողի, որ քո գլխից մի մաս պակասի կյանքս։ Ամեն ինչ կանեմ, որ գտնեմ, բայց որ հանկարծ չգտա, ի՞նչ ա լինելու։ Լավ չլինի։ Դե դես ու դեն ընգնեմ, որ փող ճարեմ։ Մի մտածի, պապայիս կխնդրեմ, ինչքան պետքա կտա ինձ։ Բայց չի արշնի, ինչի համար է պետք։ Այդ թող ինձ վրա, իսկ հիմա ավելավ արի գնանք փնտրենք։ Գնացինք։
առաջինը չհամարձակվես հանգած մտածել, թե ես քեզ մոռացել եմ։ Երկրորդ, ես հեռախոս չունեմ, որ ամնոր քեզ հանգեմ։ Համար ես մարդկանց չեմ ուզում նեղացնել, առանց դա իրանքի մամա լիքը բանն արել։ Երրորդ, ես քանի օր ես իմ հեռախոսն եմ նորով, համարը կտամ, կզանգենք, ամեն օր իրար հետ կխոսենք։ Չորրորդ, ես քեզ շատ եմ սիրում։ Հինգերորդ, մի բան ասա, պատասխանի։ Ես էլ քեզ եմ սիրում շատ։ Ոնց ես, ինչ եք անում, հերթով պատմի։ Քեզնով ենք ապրում, ինչ պիտի անենք։ Ստեղ ամեն ինչ նույննա։ Դու այն ասա, ճիշտ էի, որ ասում էի գնանք այդ երկիր։ Շատ ճիշտ էի։ Այսօր գիտես ինչ նվեր եմ ստացել։ Ինչ նվեր։ Սև ռայալ։ Իսկ կարող եմ իմանալով է քեզ տան շքեղ նվերներ անում։ Կարասան ջան, բանոյի ընտանիքը։ Ես հավատում եմ, խոր ջան, հավատում եմ, դու այդտեղ ամեն ինչի կհասնես։ Լսում ես, հավատում եմ քեզ ու սպասում։ Գիտեմ, անջան, գիտեմ։ Խոր, իսկ այդ մարդիկ գիտեն, որ մնալու ես այդտեղ, էլ հետ չես գալու։ Դեռ չէ, բայց ես քան օրը կասեմ։ Անջան, իմացի, որ ես ամեն ինչ։ Խոր։ Ոնց եմ քեզ կարոտում, խոր։ Թե ասեմ, որ աշխատանք եմ գտել։ Լավ, ոչինչ, հետո կասեմ։ Կարևորը, որ ինքը այնտեղ իրան լավ ազգում ու գալու մասին էլ չի մտածում։ Այսպես փորձում եմ կիսվել հետդ, տարածության մեջ խոսել, շնչել բույրը դու զգալ ներկայությունդ։ Քո գնալուց հետո փորձում եմ կյանքս լցնել դատարկ ուրախություններով, որպեսզի չտարապեմ ու մեր հանդիպման ժամանակ դու սպասումի կնճեղներ չտեսնես։ Թող ամեն ինչ մնա հոգուս մեջ։ Սիրում եմ քեզ։ Տաթև ջան, արի Կարենին ասեմ, թող քեզ համարել մի գործ ճարի։ Անիին ոնց օգնեց աշխատանքի տեղավորեց։ Չեմ, ամ ջան, պետք չի, ես մի բան կմտածեմ։ Այդ տղեն այդքան օգնել ա մեզ, հենա Խորենին էլ օգնեց, հերիքա։ Հա, բայց ինչ անենք, ժամանակը կգա, Խորենս էլ իրեն կօգնի։ Հիմա ինքը հնարավորություն ունի, ինքը թող օգնի, ինչ կլինի։ Մամա, հնարավորությունը Կարենի ձեռքում չի, Կարենի պապայի ձեռքում։ Իսկ ես այդ տեսակ մարդկանց հետ չեմ ուզում շփվել։ Հա, բայց ման վերջացրու։ Ինձ մենեջերի գործ են խոսք տվել։ Այս երկու օրը կզանգեն, կգնամ։ Տաթև, ասա, այդ տղան ի՞նչ է ուզում քեզանից։ Ասում եմ, եթե հաստատ որոշել ես Սամվելից բաժանվել, գուցե չմերժես այդ տղային։ Մամա, ինչ ես խոսում։ Դե, ախր առանց տղամարդու շատ դժվար է երեխա պահել մեծացնելը, Տաթև ջան։ Ես չեմ ուզում, որ դու ջահել-ջահել ծանր բեռի տակ ընկնես։ Եթե մեկը լինի կողքիդ, ես էլ հանգիստ խղճով կգնամ այն աշխարհ։ Մամա, հո միշտ քո կողքին չեմ լինելու, աղջիկ ջան։ Իսկ մենակ կինը սարսափելի բան է։ Մի փակվին գտքո մեջ, այդ սարսափելի է, ես իմ փորձից եմ ասում։
Ես նայում եմ աչքերիդ մեջ ու զգում եմ, որ դու մենակ ես։ Մեն մենակ, ես էլ եմ մենակ տատը։ Մենք հավերժ չենք ապրել։ Ուզում եմ, որ կյանքից մնացած մասը կողքից դնես։ Համամ, ինչ ես ասում, ես մենակ չեմ, դու կողքից ես, երեխա ունեմ, խորենը մեզ հետ է։ Չէ, Տաթև ջան, հարազատը մի կողմ, բայց կնոջ կողքին պիտի տղամարդ լինի։ Ալո, Հանի ջան, բարև, վա ինչ լավ բան ասեցիր, ես շատ ուրախ եմ, հա ինձ էլ ասեց, որ հեռախոս առնի հաճախ կզանգի, դե որ ժամանակ գտնես արի մեր տուն, գոնե խորենիս կարոտը քեզնից կառնեմ, հա աղջիկ ջան, դե լավ, հաջողություն, բարևի մամային։ Այսնում ես ոնց ապայքարում իր սիրո համար։ Անիներ։ Հա։ Խորենի հետա խոսել։ Հա։ Ասել է հեռախոս առնի հաճախ կզանգի։ Գիտես մանայինք ինչ են նվիրել խորենիս։ Ռայալ։ Մամ, ինչ լավ է, խորենի երազանքն էր։ Այդ վանոն լավ մարդ հայրևում։ Հա։ Բայց հայրը ժամանակին գիտես ինչ լավություններ է արել վանոյին։ Հիմա վանոն ինչ էլ անի քիչ է։ Է, ինչ բան է կյանքը, հերդ հիմա որտեղ է, բանոն որտեղ։ Մամա, ամեն մարդ իր ճակատագիրն ունի։ Է, Տաթև ջան, հերդ, որ ինձ լսեր, ժամանակին գնայինք Ամերիկա, ինքը հիմա մեր կողքին կլիներ։ Չէ, մամ, մարդու բախտը պիտի բերի, ինչ տարբերություն այստեղ լինի, թե Ամերիկա։ Ոչ մեկը իմ նման չեք մտածում։ Լավ, գնա երեխուն կերակրի, Տաթև, խնդրում եմ կոպիտ մի եղ այդ տղայի հետ, համբերի տեսնենք ինչ է լինում, գուցե քո բախտն էլ հետա։ Դու այդ տղա, քեզի ո՞վ են խնդրել, ո՞վ են խնդրել, դու էլ կնաս էլ ես վանոյի մոտ, է։ Բա քեզ ով ես խնդրել, որ կնայիր այդ երեխիս նվերը հետ ուզեիր, խեղճ աղջիկը մինչև հիմա տեղը չի գնում։ Աղջիկ ջան, Ելմիր ջան, կռնա դու սուս մնաս։ Ուի։ Ի, այդտեղ հասկնաս, կոր ինձ աշխարհում եք խայտառակ ես երեխ, խայտառակ։ Բա վիճակը տեսա, ասի մի բանով օգտակար լինեմ։ Քո օգտակար եղնել գիտես, որ կեղնոր դու մերդ, քտերը դիմ գործերից մեջ չմտցնեք։ Վայ, մերը էլի մերը, հա, մերը որ չլներ, ոնց էիր գալու Ամերիկա, հա, ոնց էիր այդ աղստագանի ստատուսը ստանալու։ Դոշտ է իշխելքը սա, էլի իշխելքը սա, ու եկաց էր ենդ գեղը գրանցվա։ Որ չը գրանցվեր, ինչ պտի անեիր, հա, մորացար, ով քեզ բերեց Ամերիկա, հա, երկու կոպեկի տեր դարձրեց։ Դո գնաք ու երկու կոպեկը դել, դո քու բերելը դել, դո քու վերվեր դել, դո քու… Դո դա գնա… Ամերիկա դել, ես ձեր… Նիկ, բայց մեղ կա հերդ։ Ուզում էի օգնել, ենը չտեսար, իմացա վանոյին եմ տեսել, գժվավ։ Ինչ կան այդ վզնոցի կինը, ասատանք վանոյին պրծնենք։ 8-10,000 Ոնց, վայ… Ոնց տենց։ Բայց ես ձերկս ոնց ապրնել, որ ես թանգարժեք վզնոցը կախել եմ Ժասմինայի վզի։ Լավ էլի մա, մենք պետք է մտածենք մի բան անենք, որ այդ խեղճ մարդը ինսուլտ չստանա։ Արխեին, հետ ինսուլտ ստացողներից չի։ 8-10,000 որ գտնեմ, ես այդ հարցը կլուծեմ։ Զավելի պապ, ինչի՞ չեք թողում ոստիկանություն կանչեմ։ Կարեն, հայրդ որ ասում է պետք չի, ուրեմն պետք չի։ Մամ, ինչ կա չկա, թալան է տարել են, որ դրանք ով են, ինչ ռիսկ են ունեցել։ Որ իմանայի ովքեր են, ոտները վաղուց կջարդեի։ Հիմա էլ ուշ չի, պապ։ Հանգստացի տղես, նրանց տարածը մի կաթիլացող են, ես մասին ոչ ոք չպետք իմանա, լսում եք, ոչ ոք, ես գիտեմ սրա հետ ով ական գնաց,
Ես ես էր կորը ոտի կկաննեմ, դրանց հարցերը կլուծեմ։ Դու ում վրա ես կասկացում։ Ես մասին օֆիսում չպետք է իմանան։ Լսում ես Կարեն, ես մասին օֆիսում ոչ մեկ չպետք է իմանա։ Ես էլ քաղաքում չեմ։ Իսկ հիմա գնա ու գործիդ գլխին կանգնի։ Ես ձեզ հետ ո՞ս թողեմ գնամ։ Գոնե մի հատ բժիշկ կանչեմ, դրան վիճակներդ ո՞նց է։ Կարեն ջան, հայրդ եթե մի բան ասում է, ուրեմն նա շատ լավ գիտի ինչ է ասում։ Մեզ էլ ոչ մի բան չի պատահի, ինչ եղավ անցավ գնաց, դու հանգիստ գնա գործիդ։ Մամ, դրանք ինչի հետևից որ եկել են չեն տարել, դրանք էլի հետ են գալու։ Չեն գա։ Այս միակ դեպքն է, որ Կարենի տանը չլինել է, ինձ ուրախացրեց։ Այս քուրիզ էլ եմ ազալու։ Չէ։ Բամա պետք զրլամա դաշնամուրն առել դրելա տան մեջ։ Հնա քեզ մի հատ լապտոպ նվիրեր, պրոգրամով դաշնամուր չէ մի հատ եկեղեցի օրկեստր կունենայիր, 21-րդ դարն է ապել։ Առայժմ ինձ է տալ հերիք։ Hey guys, ready to order? Ready? Ես դու ամեն օր ես աշխատում։ Ինչ որ բան եք ուզում խմեք։ Two shot tequila, Kiri. Nice, G. Second չես եկել արդեն թույն աղջիկ քեզ կպցրել։ Թե սրան Հայաստանից գիտի։ Chris, դու մենակ տուն գնաս հիմա։ Իբր ինչ, ուզում ես ինձ տուն չթողեն։ Համ էլ LA-ում առանց ավտոյի երկու բլակ էլ չես կարա գնաս։ Դու գնա, ես իմ գլխիճարը կտանամ։ Ահա, լավ, ճոգեցի։ Դու տղա ես, մերին ես սիրուն աղջիկա, մերոնց կասեմ ծանոթի տեսավ մեր խորոն, ու իրանք է իրան տուն կբերեն։ Գլխուտ աշխատում ա։ Բայց մերին սիրուն ընկերուի չունի։ Էլ միան սպասի ես պարզեմ, թե մերինով ա, հետո կիմանանք ինչ ունի չունի։ Ոնց, հլի չես պարզել։ Այ որ դու գնաս ինձ մենակ թողում ես, ես կպարզեմ։ Այ ջի։ Կար ինչ ա հետը տեղել։ Այսօր ամբողջ օր անցավ, մի բառ չես խոսել։ Չէ անի ջան, նորմալ ավիճ։ Բայց ես տեսնում եմ, չէ որ նորմալ չի։ Ես քեզ լավ եմ ճանաչում, Կարեն։ Ճանաչում ես ինձ։ Իհարկե լավ եմ ճանաչում։ Եթե ամեն ինչ նորմալ լիներ, ուստեղ այսպես թթված դեմքով նստած չէիր լինի։ Փոխարեն ինձ գհրավիրեիր սրճարան սուրճ խմել։ Դու ինձ չես ճանաչում։ Բայց շատ կուզեի, որ ինձ ճանաչեիր։ Կարեն։ Ամեն ինչ նորմալ է։ Ուղղակի գիշերը շատ խմեցի։ Մի քիչ լավ չեմ զգում։ Հա ու գործից հետո չգնաս, ես քեզ կտանեմ։ Ես մերի, կեզ կարելի ա ուղեկցել։ Չես նաճպտում։ Դե որովհետև վաղուց չէի լսել այդ բառը։ Որ բառը։ Ուղեկցելը։ Դե չեմ հավատում, որ ոչ ոք քեզ նման առաջարկ չի անում։ Ոնց հայերևում, որ նոր ես եկել Երևանից։ Հա՞։ Ինչի՞ հայերևում։ Ինչո՞վ ես ինձ ուղեկցելու։ Ոտքով, դե ես մեքենա չունեմ։ Այ հենց դրանից էլ երևում ա, որ նոր ես եկել։ Ստեղով ա ում ոտով տուն ուղեկցում։ Արի արի նստի մեքենան տնամ, ով ա ում ուղեկցում։
Ասում ես որտեղ ես ապրում? Ճանապարհը չգիտեմ, բայց հերս է հասցեն։ Okay, ասում 20 րոպեվա ճանապարհը, so բախտավոր մարդ ես, մի 20 րոպե ինձ ուղեկցել ես։ Շուտ ո՞նց ես դեռ։ 6 տարի է։ Ինչ էիր անում Հայաստանում։ Բժշկականն եմ ավարտել դու։ Կոնսերվատորիան։ Փաստորեն բժշկես ու ռեստորաններում ես աշխատում։ Մնալու ես, թե գնալու ես։ Չէ, մնալու եմ։ Փաստորեն քեզ թվում է դու կոնսերվատորիայի դիպլոմով ստեղել ես սիմֆոնիկում ես աշխատելու։ Ինչի՞ չէ որ։ Խորտ կտամ այդ գնաս։ Ինչի՞։ Դե չնայած եթե ուզում ես այդ ոչ քո մասնագիտությամբ աշխատես, մնա։ Կներես, չեմ հասկանում թե ինչ նկատի ունես։ Դե այդտեղ որ մնաս, մաքսիմում ինչ որ մի հատ շինարարական կամ ոսկերչական տեղ պիտի մտնես աշխատես, աչքերդ քորացնես, ինչ որ անկապ մարդկանց համար գլուխ կախես, մի երկու կոպեկ փող կամ կտան կամ չեն տա։ Հետո այդ երկու կոպեկ փողը, չգիտեմ, կասնես ուղարկես Հայաստան, թե պիտի մտածես ոնց փիլեր թակես։ Իսկ դու փորձես այդտեղ կո մասնագիտությամբ զբաղվես։ Ու՞մ եմ պետք ես իմ մասնագիտությամբ։ Դրա համար շատ փող է պետք, շատ-շատ, պիտի սովորել այդ դիպլոմը պաշտպանել, տեսնիկը բաներ։ Քո արտակինին նայելով կյանքում չի ասի, որ այդքան վատատես ես։ Ես քո հետ 2 տարի հետո կխոսամ, եթե իհարկե խոսալու հավես կամ ժամանակ ունենաս։ Ես այս 2 րոպեից հասնում ենք։ Հայդեպ, մերսի, վաղուց ինձ ոչ մեկը չեր ուղեկցել։ Բայց դու ես ինձ ուղեկցել։ Welcome to America. Շնորհակալ եմ։ Կարո՞ղ եմ քեզ մեկ-մեկ զանգեմ։ Անդ ինչ էր։ Խորեն։ Խորեն ջան, ես երկրում հատկապես քո համար լիքը կարևոր բաներ կա անելու։ Ինձ զանգելու վրա խորհուրդ եմ տա ժամանակ կորցնես։ Կգնաս տուն, կհանգստանաս, կքնես ու ամենակարևորը կարողա սիմֆոնիկ օրկեստրը տնաս երազիդ մեջ։ Ես քեզ մարդ դարձրի մուր։ Ես էլ քեզ կտրորեմ։ Զանգերիս չես պատասխանում, հա՞ արա։